Եթե անցնող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հանրապետական կուսակցությունը նախապես հայտարարությամբ հանդես եկավ, որ Գյումրու քաղաքապետի թեկնածուներից սատարելու է Վարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Սամվել Բալասանյանին, ապա թիվ 35 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով առաջիկայում կայանալիք ընտրություններին ԲՀԿ-ն դեռ հստակ կողմնորոշում չի ցուցաբերում։ Մենք հետևողի տերում ենք։ Մայիսին կայացած համապետական ընտրություններին միմյանց դեմ պայքարող ԲՀԿ անդամ Մարտուն Գրիգորյանն ու ՀՀԿ ներկայացուցիչ Արման Սահակյանը իրար հետ կիսելու ոչինչ չունեն, ասում է Մարտուն Գրիգորյանը։ Դա ընտրապայքար էր ու որևէ կապ չունի ներկայիս ընտրությունների ու Արման Սահակյանին սատարել չսատարելու հետ։ Ամեն ինչ կախված է կուսակցության ընդհանուր որոշումից։ Մենք կսպասենք, եթե կուսակցությունը ինչ-որ որոշում կկայացնի, թե ում թեկնածությունն է սատարելու, մենք այդտեղ արդեն կորոշենք։ Բնականաբար, եթե նման որոշում է կայացվելու լինի մեր շիրակցիների, մեր պատգամավորների, մեր խորհուրդների, նախականների կարծիքը անպայման հաշվի առնվելու։ Ժառանգություն կուսակցությունն այս հարցին չի էլ անդրադարձել։ Ուժերն առավելագույնս կենտրոնացրել են թիվ 1 ընտրատարածքում։ Մեր սեփական թեկնածուն ունենք Երևանում, գիտեք Ստոպա Սապարյանն է թիվ 1 ընտրատարածքում։ Մենք մեր ամբողջ ուժերը ներգրավելու ենք այդ ընտրություններին։ Իհարկե նաև նախագահական ընտրություններին արդեն ընդառաջ մասնակցությունը մեր ցուցաբերելու ենք եւ ավելի կազմակերպված գործնեայության ենք պատրաստվում։ Ժառանգությունը թիվ 35-ում ընտրություններին կմասնակցի, բայց այլ ձևաչափով։ Տեղամասային ընտրական հանձնաժողովներում կուսակցությունը կունենա իր ներկայացուցիչները, իսկ առաջադրված թեկնածուներից որևէ մեկին կուսակցությունը հազիվ թե սատարի։ Այն որոշման մասին, որը սպասվում է, դուք տեղյակ կլինեք, մենք սատարելու ենք որևիցե թեկնածուի, թե ոչ։ Ավելի քան մեկ ամիս առաջ հայ հեղափոխական դաշնակցությունը վստահեցնում էր, որ թիվ 35 ընտրատարածքում իրենք հանդես կգան սեփական թեկնածուով, սակայն այսօր արդեն կուսակցականները ընտրություններին կմասնակցեն նույն այն ձևաչափով, ինչ ժառանգությունը։ Ընտրատեղամասային հանձնաժողովներում ընդգրկված կուսակցության ներկայացուցիչները աչալրջորեն կհետևեն ընտրությունների ընթացքին, հնարավորինս ապահովելով արդար ու թափանցիկ ընտրություններ։ Հանձնաժողովի մեր տեղերով փորձելու ենք անել ամեն ինչ, որպեսզի ընդրատեղամասերում ընդրակերձիկներ կամ որևէ ընդրախախտումներ տեղի չունենան։ Իսկ թե ինչու Հոյդան չարաչադրեց սեփական թեկնածու, կուսակցության ներկայացուցիչը նշեց, որ իրենք արդեն հոգնել են միևնույն ձեռագրով խաղերից եւ անիմաստ են գտնում այդ օրինակ ընտրապայքարներ ծավալելը։ Այս ամեն ինչը մենք համարում ենք հերթական բեմականացում, այսինքն նույն ռեժիսորի կադարմամբ, որը արդեն ընդրովի պաշտոնները մեր Հայաստանում դարել է ավանդույթ կամ սովորություն, ինչպես կարելի ասել, ճիշտ տարբերակը չեմ գտնում, որի դեպքում ընդրովի պաշտոնները եւ թե մեծամասնական պատգամավորի եւ թե քաղաքապետ ընդհուպ արդեն տարել են նշանակովի այսօր մեր իշխանությունների կողմից։ Իսկ ինչ է անելու ՕԵԿ-ը։ Ըստ կուսակցության մարզային կառույցի ղեկավար Հովանես Մարկայանի, դեռ պաշտոնական հայտարարություն չի եղել, բայց որպես կոալիցիոն գործընկեր, ՕԵԿ-ը թիվ 35 ընդրատարածքի մեծամասնական ընտրակարգով ընտրություններում կպաշտպանի Արման Սահակյանի թեկնածությունը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։